Բյուրակնի բնակիչները ցեխի գերության մեջ են, փողոցներում ասֆալտի նմուշ անգամ չկա, փոխարենը ցեխն է առատ։ Գյուղացիները ստիպված կամ ռետինե կրկնակոշիկներ են հագնում, կամ էլ միայն բարձր թափքով մեքենայով են գյուղամեջ իջնում։ Ամեն տարի, հատկապես ձնհալից հետո, գյուղում տեղաշարժվելը դառնում է գրեթե անհնարին, այդ պատճառով էլ կարծում են, գյուղին ավելի կսազեր ցեխ առատ անվանում է։ Ցեխի գեր ենք, ավը։ Ոչ լուս ունենք, ոչ ճամպա ունենք։ Ստենք անոր կավրենք, էլի։ Այսպես ամենօր գնում կավիս։ Այո, ամենօր։ Ո՞նց եք կարողանում։ Կարողանում ենք։ Ինչ են։ Առանց սրա չի լինի։ Ինչ կերն։ Դի ավտոն։ Օրական քաղաք հիվանդ տանեք բերը։ Վիճակը նայ, օրական կալյոս փոխենք, օրական ճար տվի։ Ցեխի պատճառով չեն կրնա դուրս ելնի։ Կառնենք, շատ կառնենք տունը, որ դուրս չելնենք։ Տարվա մեջ ընդամենը, եթե 4 այն է լինում, մոտավորապես 3-4 ամիս է հնարավոր շարժվել գյուղի մեջ։ Տարվա մեջ ընդամենը 3-4 ամիս։ Նույն վիճակն էլ մեր այս հողատարածքների ճանապարհին է։ Այնտեղ էլ հնարավոր չէ, ոչ մի տեխնիկա չի կարող գնալ դաշտ։ Մարդը չի գրա իր անասնագերը բերի հասցնի իր տուն։ Իր անասունին չի կարող, ինչ-որ ցորեն հավաքի, կարտոֆիլ հավաքի, բերի հասցնի տուն։ Չամուրներն օրը սկսավ էլ բավական հեշմար չի կրնա այստեղ ավտոներով խտխտա ցավը տանի։ Էլ չի դերիկ մնաց։ Հա։ Մենք տուն էլ դուրս չենք ելնի։ Կամ էլ որ կելնենք, պետք է մակուրիստա կելնենք, կեղտոտ տուն կուկանք մտնենք։ Մենք չենք էսի ասֆալտ գուզենք, մենք ենք անու հնարավորություն ունենի, ռեզնի սապոգից փոգվենք, ռեզնի սապոգ չակնենք։ Գոյնե կոշիկո մանկանք, կամ գյուղապետարաններ տան, կամ գյուղամեջեր տան, հնարավոր չէ։ Դա ավտոների վիճակը նայեք, այդ ինչ, ամեն քաղաք երթելուց գայշնիկին կսե խի ավտոտ կեղտոտ, հլա աղբեր ջան, հլարի գյուղ կանաս իմ հետևից կաս։ Արտակարգ իրավիճակը նաև արտակարգ լուծումներ է պահանջում, գյուղում սեփական փրկարարն ունեն։ 911 զանգելու փոխարեն օգնության է հասնում Արշալույս Մարգարյանը, ով իր տան բակում տրակտորը միշտ պատրաստ է պահում, քանի որ ամեն րոպե գյուղում կարող է մեքենա ցեխի մեջ թաղվի։ Մեր տրակտոր միշտ է պատրաստ է, տյա ռեմեներ այնտեղ կծած է, տյա բուքսիրով կեկել, տյա ռեմեներ այնտեղ է կծած, աղջիկ ջան, տյան է ապացուցն է, տյա ժնջիլն ամեն տեղ է, ամեն մեջ ժամին զանգին։ Գյուղ ոչ շտապ բուժողության մեքենա է մտնում, ոչ էլ տրանսպորտը, դժգոհում են բյուրակնի բնակիչները։ Այստեղ հնարավոր չէ։ Հետո էլ պիտի մատ նորից տես մարդու խնդրենք մեր տրակտորիստի, որ սկորի մեքենան քաշի։ Այստեղ խոդում գտնենք, տանենք, հասցնենք հիվանդի մինչև այնտեղ, որ նստի էստա։ Գյուղում արդեն կես քաղից որ առավ տուրենք, բերենք տուն։ Այստեղ ամայլա չի կա, կիլոմետրում ճանապարհով, վեշերով, կուկանք, գազելը չի կա, կսեք ճարտի ավտոս։ Մեղադրել չի եղն այդ մարդու, տվածը 300 դրամ փող է, բայց ես այդ մարդուն այդքան վանաս պետք է տանք, ասա չեմ կրնա, հերսը դելնի չելի։ Ինքան եղեր կատի ավտոն բաբշե չի եկե, չի կրնաց ելնի վերև։ Ունեմ մեքենա, կանգնացնում եմ վերևը, շոշի վրա, բոտիկները քակնենք, քելնենք վերևից, բան փողնորտներով կետան գնստենք մեքենան։ Մի քանիսն էլ դժգոհեցին, թե ցեխի պատճառով գյուղի տղաները տանն են մնացել։ Ջայլները լարիվ տուն են մնացել, աղջիկներս գյուղ չենք այս ճանապարհի խաթեր։ 30 տարեկան տղա ունեմ, նշանվելու միտքը չունի, քսե նշանում ու բերեմ, ում բերեմ, ըստեղ որ կան։ 2 տարի առաջ 800 000 դրամ է հատկացվելու ցեխոտ փողոցներում մի քանի մեքենա խիճ են լցրել, բայց դա էլ է ցեխի մեջ կորել, հետքն անգամ չի երևում։ Բյուրակնի տեղը միշտ ընտրություններին են հիշել, թե չէ բյուրակնի տեղը ոչ մի պաշտոնյա չգիտի։ Գալիս խոսք են տալիս ու վсё գնում են։ Դպրոցի ճամփաներն է դժվարի երեխաներին դպրոց են հասցնում կամ շալակած կամ մեքենայով, բայց պարտադիր ռետինե կրկնակոշիկներով։ 13-ամյա Սարգիսը վարչապետից մի խնդրանք ունի։ Ճանապարհների հարցով։ Մենակ։ Ամենակ ճանապարհների, եթե ճանապարհները սարկվի, ամեն ինչն էլ կլինի։ Գյուղի համար գյուղացիները առաջնահերթ են համարում ճանապարհների գոնե երթևեկելի դարձնելը, նաև լուսավորության ապահովումը, հատկապես ծայրամասային հատվածում։